Welcome to the 91st annual Hollywood Christmas Parade. Հոլիվուդի խորհրդանիշ դարձած 91-րդ Սուրբ Ծննդյան տոնահանդես փառատոնն է։ Տարվա ամենասպասված իրադարձությունն ազդարարում է տոնական միջոցառումների մեկնարկը։ Ամենատարբեր մշակութային կատարումներ, ավելի քան 90 հոլիվուդյան աստղեր, պարային երաժշտական խմբեր, ավելի քան 39 հոլիվուդյան ֆիլմերում նկարահանված մեքենաներ, ԱՄՆ-ի հրաշքը հոլիվուդի սրտում 1928 թվականից ի վեր իրականություն է դարձնում Սուրբ Ծննդյան շքահանդեսը, որն իր շքեղությամբ եզակի միջոցառումների շարքում է դասվում։ 91 տարի շարունակ անցկացվող Սուրբ Ծննդյան շքահանդեսը Լոս Անջելեսի ամենասպասված եւ սիրված իրադարձություններից է, որն անցկացվում է ավելի քան 5000 հանդիսատեսի մասնակցությամբ, գրանցելով միլիոնավոր համացանցային դիտումներ։ Ամենամյա Սուրբ Ծննդյան շքահանդեսը դարձել է հրաշալի միջոց Լոս Անջելեսում կողքողքի ապրող տարբեր ազգերի մշակույթները ցուցադրելու, ազգային բազմազանությունն ու ավանդույթները մեծ աշխարհի այս գեղեցիկ անկյունում ներկայացնելու համար։ Գեվորգյան պարային ակադեմիայի սաները 5 տարի շարունակ լավագույնը ներկայացնում են հայկական մշակույթի խորհրդանիշ հանդիսացող պարային կատարումներն ու արժանանում հանդիսատեսի ջերմ համակրանքին։ Շատ ոգևորված ենք, որ այս տարի նույնպես մեզ հրավիրեցին մասնակցելու Տիգրան Մասուրյանի, ուրեմն կտոր մի երկինքը եւ մեր ավանդական հայկական Քոչարին, եւ ինչի՞ չէ, ուզեցանք բեմադրությունները ներկայացնենք ամերիկյան եւ համաշխարհային հանրությանը, որ հայ մշակույթը, հայ պարարվեստը կարող է այսպես պատշաճ ձևով ներկայանալ աշխարհահռչակ ներկայանալի այս Հոլիվուդ պարադ միջոցառմանը։ Հոլիվուդի սրտում, աշխարհի ամենահայտնի զբոսաշրջային կենտրոնում, միլիոնավոր հանդիսատեսի առջև հայկական մշակույթի իրենց կոլորիտով Գեվորգյան պարային ակադեմիայի սաները հուզմունքի ու հպարտության պահեր են պարգևում աշխարհասփյուռ հայությանը։ Եվ գիտեք ինչ ներդարկիր, ամենակարևորը ամերիկյան հասարակությունը, ամերիկյան մշակույթային այս մեծ ձեռնարկը հարմար է գտել, որ արդեն 5-րդ անգամ հայկական մշակույթն ու պարարվեստը ներգրավում է իր այս հեղինակավոր միջոցառման շրջանակներում, եւ մեր երեխաները այս հեռավոր տարածության մեջ հայրենիքից կարողանում են իրենց հայկականը, իրենց հեյը, իրենց քոչարին ցուցադրեն ամբողջ աշխարհին, այսպեսի կարևոր ձեռնարկների միջոցով։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի Ձայն, Լոս Անջելես։